թեման փակում ենք, Մերի։ Մոռացի այդ փողի մասին։ Գնա ու գլուխդ կա հանգիստ աշխատի։ Բայց ես չեմ պատրաստվում ամբողջ կյանքում ձեր տանը աշխատել։ Ախար դու ուրիշ տեղ էլ չես կարա գնաս։ Որ այստեղից դուրս գաս, ինչ ես անելու։ Չգիտեմ, մի բան կմտածեմ։ Իզուր մի մտածի։ Ես կմտածեմ քո փոխարը։ Որովհետև ծնողներդ քեզ իմ հույսին են թողել։ Դու ոչ մի տեղ էլ չես գնա։ Այս թեման փակված է։ Այլ պիտի վազես հետևից, որ մխիթարես։ Կասես Մերին ինչ էր ուզում, պապ։ Չէ, չեմ ասի։ Պետք ես չի վերաբերում։ Մերին քեզանից փող էր ուզում, պապ։ Լրիվ հակառակ է, փողեր առաջարկում։ Ինչ? Հա, փողեր առաջարկում։ Բայց Մերին ինչի պետք է քեզ փող առաջարկի։ Որովհետև իրա հերը ինձ փող է պարտք։ Մերին ուզում է այդ պարտքը տա ու ազատվի աշխատանքից։ Ու ինչքան է պարտք, բա։ Ինչ-որ շատ հետաքրքիր ասեր ես դարել։ Ասենք 5000 ռուբլի։ 5000 ռուբլի։ Բայց Մերին ո՞նց է այդ փողը ճարելու։ Չգիտեմ, սորին, չգիտեմ։ Մերին թվում է, թե այդ փողի համար եմ իրան ստեղ պահում։ Ինչի դրա համար չես պահում։ Չէ։ Բա ինչի համար ես պահում, պապ։ Քեզ ինչ։ Մարիաննա է, Վարդանյան Մարիաննա, Վրամի մոտ է աշխատել որպես գործավարուհի, հետո մի քանի շաբաթ առաջ ազատվել աշխատանքից։ Դե լավ, բան իմանաս անպայման կզանգես, հեղավ։ Դո չէ, այ մարդ երևի ուրիշ տեղ է ապրում, թե չէ Վրամենք, որ իմանային։ Լավ, բան իմանաս կզանգես։ Հա, Մոնիկա։ Բարև, Վան։ Ինչ է եղել։ Ինչ ես եկել։ Ես ուղղակի ուզում էի ասել, որ… Չէ, ես ուղղակի հուսով էի, որ դու ինձ կօգնես այդ նամակի հարցում, մի քան բան։ Քո նամակը ինձ չի հասել։ Ոչ չի հասել։ Կարող եմ ունենա վերցրել։ Չէ, նույնն չի վերցրել։ Ինքը նույնիսկ տեղյակ չի եղել, որ այդ նամակը ինձ ես ուղարկել։ Ես ուղղակի ուզում էի քեզ ասել, որ եթե ես տանեի այդ նամակը, ես անպայման կգայի, Վահան։ Լավ, հիմա դա կարևոր չի, Մոնիկա։ Ես… Դու ինձ հավատում ես, Վահան։ Ես ինձ մեղավոր եմ զգում, կներես։ Չէ, պետք չի, որ դու քեզ մեղավոր զգաս։ Ճիշտ կլինի, որ դու հիմա գնաս, թե չէ կարող ամտնեն ու քեզ տեսնեմ ստեղ։ Եթե դու օգնության կարիք ունենաս, իմացի, որ ես միշտ պատրաստ եմ քեզ օգնելու։ Ես ամեն ինչը շատ վտանգավոր է դառնում, լսի ինձ։ Ես չեմ ուզում, որ դու խառնվես ես ամեն ինչի։ Ես չեմ վախենում։ Խրի, ես եմ վախենում, ու շատ եմ վախենում, դու քեզ վտանգի տակ ես դառնում։ Հանուն քեզ ես պատրաստ եմ ինձ վտանգելու, միայն թե նորից քո կողքին լինեմ։ Այդ իմ կյանքի ամենաերջանիկ օրերն էին։ Վաման! Արի դուրս գանք։ Ներսես, Վահան ինչ ես տեսել։ Մեր դուրս տեղեր։ Դե Տաթևն էլ ասեց այստեղ էլ, ես չկա։ Ես կոնն է։ Չէ, երևի Նվարդինը։ Բայց քեզ շատ կսազի։ Ապա։ Քեզ շատ ասազում, չես պատկերացնում, թե ինչքան ասազում։ Իսկ քեզ ինչ է եղել։
Կողա դու էլ ես ինչ-որ մեկին սիրահարվել։ Ես եմ նային Նրսես Այդանը։ Խանութ եմ գնում, ձեթ ունենք։ Հա, բայց շատ քիչ եմ մնացել։ Ուրեմն ձեթ էլ գրեմ։ Իսկ 100 ունեք։ Հա, ուզում ես ինչ-որ բան